Հարազատներ ջան, հարգանքներս։ Հուսով եմ լավ եք։ Որպեսզի ինձ տված ձեր բոլոր հարցերի պատասխանը իմանաք, որոշեցի մի անգամ էլ ցույց տամ, ոնց են ասեղը թելում 52 անգամ, որը ունի իրեք տարբերակ։ Հիմի ցույց կտամ առաջի, երկրորդ տարբերակը, իսկ երրորդ տարբերակը շատ ուշ, շատ սրտիկներ հավաքելուց հետո։ Ասեմ, որ կան տարբեր ասեղներ, տարբեր չափսի, ճիշտ է։ Տեսեք։ Տարբեր ասեղներ, տարբեր չափսի են։ Էականը իմանաք, ոնց թելեք, թե քանի անգամ, էդի կախված է եւ ասեղի անցքից, եւ թելելու տարբերակից։ Հիմի առաջի տարբերակը ցույց եմ տալու, որը ցույց եմ տվել վերևի լայվերի ժամանակ 52 անգամ թելելու վերնագրով։ Հիմի ես ցույց եմ տալու մեծ ասեղով, հաստ թելով, որպեսզի բոլորիս հասկանալի լինի եւ երևա։ Տեսեք, վերցնում ենք ասեղը, թելում ենք։ Թելեցինք, ճիշտ է։ Վեկալում ենք այս ձևը, ահա, երևում է, չէ, տակի թելը, ահա։ Ու քարկապ ենք տալում ասեղը։ Քարկապ տվեցինք, հիմի որպեսզի ես չեմ կարում թելեմ շուտ որ ցույց տամ, ցույց եմ տալում արդեն պատրաստած բարակ թելով եւ փոքր ասեղով։ Տեսեք, ես ունեմ պատրաստածը, մի ցույց եմ տալում։ Տեսեք, էականը որն է, տեսնում եք այս քարկապը։ Հիմի այս քարկապը առաջի տարբերակն է։ Վերցնում եք ու այս թելը քաշելով, ֆռցնում եք։ Ասեղը բռնում եք մեծ ձեռով, մյուս ձեռով թելը քաշում եք։ Հիմի ինչքան ձեր ասեղի անցքով կանցնի քարկապը, այնքան դու շատ կթելեք ասեղը։ Կներեք մի վայրկյան, ահա։ Ճիշտ է։ Մի վայրկյան, մի վայրկյան, ոնց որ խառնեցի իրար։ Ահա։ Չէ, լավ է, դզվավ։ Ահա, գնաց։ Ու էսենց թելը քաշում եք, ասեղը բռնած թելը քաշում եք։ Թեև նորից եմ կրկնում, որքան ձեր քարկապը կանցնի ասեղի անցքով, այնքան շատ դուք կարաք ասեղը թելեք։ Մի քիչ աչքերի խնդիր ունեմ, դրա համար վեշտի խառնում եմ իրար։ Ահա։ Ջոկում եք, որ թելը հասցնում է։ Ահա։ Էսի առաջի տարբերակն է։ Օրինակ ես ունեմ մեծ ասեղով թելած 52 անգամ, ունեմ փոքր ասեղով թելած, ոնց որ հիշում եմ 27 անգամ, էս մեկը 12 անգամ։ Էսի կախված է տարբեր ասեղի չափերից։ Հիմի ցույց եմ տալում երկրորդ տարբերակը։ Էլի նույն հաստ թելով ցույց եմ տալում, որպեսզի պարզ լինի։ Տեսեք, վերցնում եք թելը, նորից թելում եք ասեղը, էս սերը այս թողում եք կախ, վեկալում եք կոճից գալացող թելը, ֆռցնում եք մատի վրեն, այսենց ֆռցրիք, հետո վերցնում եք ասեղը ու ամեն թել, յուրաքանչյուր թել ոնց էլի ինքը երկու տակ է։ Հասկանում եք։ Ահա, տես, ֆռցնեմ, էսի հաստով եմ ցույց տալում ու երևում է երկու տակ։ Նույնն էլ բարակ թելն է։ Պրոստը ինձի դժվար է այս մոմենտին անցկացնել, դրա համար ես Զառանի անցկացրել եմ, մի ցույց եմ տալիս հազ թելով։ Հազ թելով անցկացնում եք այս մեջով։ Ասեղ անցկացնում եք թելի միջով։ Ահա, անցկացրեցիք, ճիշտ է։ Ձգում եք մինչև ինքը օղ դառնա։ Ահա, դարձավ օղ։ Հետո, հիմա ես ցույց տվեցի, հուսով եմ պարզ եմ ցույց տալու։ Հիմա վեկալում եմ, որը որ արդեն ես պատրաստել եմ, այդ տարբերակը։ Հիմա ցույց տամ, որ ստե քարկապ չկա ու ինքը չի երևում։ Հասկանում եք, ինքը չի երևում։ Դրա համար ինքը ավելի հեշտ է, քան թե քարկապը, որպեսզի ֆռցնես։ Ահա, տեսեք, ես էսի ավելի մոտիկից ցույց տամ, ահա, տեսեք, հանգիստ ինքը ֆռում է, որովհետև քարկապ չէ, այլ սրել եմ թելի միջով ու ինքը հեշտ ֆռում է։ Բայց ու խառնեց իրար։ Ոչինչ։ Ահա։ Ու այսենց, եթե հետաքրքրեց, բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, կտեսնեք երրորդ տարբերակը։ Հուսով եմ հասկանալի ցույց տվեցի, լավ մնացեք, Աստված ձեր հետ։